Եթե մենք ելնենք այն կանխավարկածից, որ մեր ամեն արած բան պետքա տա միանգամից արդյունք, ոչ մի բան մենք չենք անի։ Անգամ երեխա մեծացնել կարելի է թողել մի կողմ։ Ես իրականում կարող է փիլիսոփայական է հնչում, բայց եղբայր, անկեղծ էլի, ցանկացած լավ բան, ցանկացած դրական արդյունք ինքը ջանք է պահանջում։ Ու նենց չի, որ այդ ջանքը միանգամից պիտի դնես ու ինքը ստանաս արդյունք։ Որ մեկ-մեկ խոսում ենք ժողովրդավարական համակարգերից, կայացած համակարգերից, միշտ իմ մասնագիտական պարտքն եմ համարում մարդկանց հիշացնել ինստիտուցիոնալ կայացման ժամանակահատվածը։ Ահռելի ժամանակահատված է դա։ Այսինքն դու չես կարող սարքես մի բանը ու սարքես միանգամից լավը կարճ ժամանակահատվածում կամ միանգամից։ Մենք ունենք խորը համոզմունք, որ մենք չենք անում սխալ բան։ Մենք ունենք խորը համոզմունք եւ վստահություն, որ չկա մի այլ ընտրանքային բան, որ մենք կարանք սրա փոխարեն անենք ու ավելի շատ օգուտ տանք, քան անում ենք էս։